Contra. Ce, եթե Փաշինյանի դե անունից են պատասխանելու, տրամաբանելը լավագույն լուծումը չի։ Տեսեք, եթե Նիկոլ Փաշինյանի հայտնել էին ամսի 7-ին, որ Շուշին ընկել է։ Նա նշում է, որ կապիտուլյացիա ստորագրել է ոչ թե նոյեմբերի 9-ին, այլ նոյեմբերի 8-ի մյուս 9-ի առավոտ։ 9-ի առավոտը նա։ Այդ ժամանակ մենք ամենաշատ զոհեր ենք ունեցել, հարյուրավոր զոհեր ենք ունեցել, բայց եթե նա արդեն ստորագրել է նոյեմբերի 7-ին արդեն հայտնել էին, որ Շուշին ընկել է, ինչու նա մեր սիմվոլներին Եկեք մի հարց եմ ես ավելացնեմ։ Որ նոյեմբերի 7-ին զեկուցել էին։ Նոյեմբերի 9-ի ցերեկը քո այդ անիցիալ Facebook-ում ինչի՞ էր գրում, որ մարտերը շարունակվում։ Պես որ ես ձեզ պատասխանել իհարկե չեմ կարող, բայց կարող եմ ավելացնել մի հարց։ Ինչի՞ էր նոյեմբերի 9-ի, չեմ հիշում քանիսին արել այդ գրառումը, բայց հաստատ բավական ուշ։ Չէ, ժամը չեմ հիշում, նոյեմբերի 9-ի, հաստատ նոյեմբերի 9-ի։ Ինչի՞ էր գրում, որ մարտերը շարունակվում։ Հաղթելու ենքի մյուս սերիաներ։ Պարոն Մանուկյանյան, գրագ է փաստարկված ամեն անգամ գալիս եք պատասխանում եք դուք ձեր գործընկերները, այդուհանդերձ այդպես չի ստացվում Փաշինյանի ձեռքը բռնել։ Ինչ պետք է արվի, որ այս ձեր մտահոգությունները դառնան հանրային գործընթացներ և երբ կդառնան։ Դրա մասին մենք բազմիցս խոսել ենք, ևս մեկ անգամ ես կասեմ, բայց կարծում եմ, որ նախագահ Սարգսյանի Վերջին երկու շաբաթների ընթացքում արած երկու հայտարարություններին ավելացնելու շատ քիչ բան կա։ Շատ մոտ ապագայում գալու է այն պահը, երբ մենք մեր եղբայր և քույր հայրենասեր քաղաքացիներին հրավիրելու ենք ամենակարևոր մրցույթին, ինչպես ասել էր նախագահը։ Մենք մեր անելիքը լավ գիտենք։ Մենք մեր անելիքը արել ենք 18-ից սկսած և անելու ենք, ութո իրա մտքով չանցնի, որ իրան իշխանությունից հեռացնելու է հանրապետականը, իրեն իշխանությունից հեռացնելու է հայ ժողովուրդը, որովհետև հայ ժողովուրդը արժան չի, որ իր առջևից, ինչպես էլի ժամանակին նախագահ Սարգսյանն ներասել, նման խզբզանք քայլի։ Խնդրեմ։ Պարոն Մանուկյանյան, խորհրդարանական միության քայլերի մասին ասեք, ինչ քայլեր եք ծրագրում իրականացնել այս իրավիճակում, և երկրորդ հարցը կմեկնաբանեք քրեական գործերը, որ առնչվում են ընդդիմությանը, նոր էլ հայտնի դարձավ, որ պարոն Սարգսյանի հետ առնչվող գործահարցվել, դատախազությունը հայտնեց, երբ նա պաշտպանության նախարար էր, Ռելսերը ինչ կեր գործ։ Դատախազությունը ասում են, որ պետության հանդեպ ունեցած 5000 դոլար պարգի դիմաց պաշտպանության նախարարությունը 2004 թվականին բանկից ստացել է մոտավորապես 27% գտնվող շինությունը և 1 ամիս անց 410000 դոլար պակաս վաճառել մեկային բանկին։ Այդ կեր գործից ծեզանից առաջ անգամ եմ լսում։ Ինչ վերաբերում է մնացյալ բոլոր կեր գործերին, Մանրամասները իրավաբանական տեսանկյունից ներկայացնում են փաստաբանները։ Իմ գործառույթն է դրանք մեկնաբանել քաղաքական գործընթացների տեսանկյունից։ Եվ ես կարող եմ հետևյալ մի քանի արձանագրում անել։ Արձանագրում համար 1. Սերժ Սարգսյանի դեմ նախորդ շինծու քրեական գործերից մեկը հարուցվել է ու դա հանրահայտ փաստ է 2020 թվականի հոկտեմբերի 5-ին։ Երբ Հայաստանի Հանրապետության և Արցախի բոլոր քաղաքացիների միակ մտահոգությունը պատերազմ էր, իսկ Սերժ Սարգսյանը գտնվում է Ղարաբաղում։ Արմեն Աշոտյանի դեմ կալանավորումը իրականացրել է այժմ, երբ ինքը պարբերական ռեժիմով անդադար բացահայտում էր տեղի ունեցող գործընթացներ։ Իրենք հայրենասերներին չեն սիրում ու իրանց արշինով են չափում։
Մտածում եմ, որ այդ քրեական գործերով կարելի է ինչու մեկին վախացնել։ Դե որ քրեական գործերի ֆիգուրանտները դրանից չեն վախենում, դա ակնհայտ է, բայց նաև մեր ժողովուրդն էլ դրանից չի վախենալու։ Իսկ ինչ վերաբերվում է այո, մոտավորապես մի 1000 անգամ որակել եմ քաղաքական հետապնդում, ասել եմ, որ քաղաքական կաբանտարկյալներ են նշված անձինք, միևնույն մեկ անգամ կարող եմ դա կրկնել։ Ինչ վերաբերվում է խորհրդարանական ընդդիմության անելիքներին, բնականաբար փողոցային պայքարի մանրամասները ես հայտնել չեմ կարող, բայց կարծում եմ յուրաքանչյուր քաղաքացու համար ակնհայտ է, որ այդ դրա նախապատրաստական գործողությունները մենք իրականացնում ենք։ Գիտեմ, որ սրանով ևս մեկ անգամ էստի համեցեք հրավեր եմ տալիս ինձ և իմ մյուս գործընկերներին ձերբակալելու համար, որպեսզի խանգարեն, բայց իշտահներիդ կացախ, ես ինչպես ասեցի, հայ ժողովուրդն է հեռացնելու իրեն, իսկ ամբողջ հայ ժողովրդին ինքը կալանավորել իհարկե շատ կուզի, բայց ֆիզիկապես չի կարող։ Այնպես որ նորից ասեմ, հանրապետականը իր աշխատանքը, իր առաքելությունը կիրականացնի։ Եթե տոտալիտար պետության պարագայում հատուկ ծառայություններից մեր կուսակցության հիմնադիր հայրերը չեն վախեցել տարել և իրականություն են դարձրել Հայաստանի անկախության իրենց երանելի գաղափարը, գաղափարախոսությունը, դժվար մենք սրանից վախենանք։ Չէ, իհարկե չեմ կարող, բայց վստահեցնում եմ ձեզ, որ մենք շատ ժամանակ չունենք։